Ձիկոյի արքայություն եւ զորություն եւ բարգավիդյանս հավիդենից ամեն Սկորձս ծերած մերոց ուղի գարայի մեզ դեր եւ սկորձս ծերած մերոց աչողի ամեզ դեր ամեն բարի լույս ձեզ սիրելի ունդիրներ Դոասո բարի լույսը հույսը սերը եւ խաղաղությունը մեզ մե յուրականչիրին հետելան այս օրհնյալ առավոտուն Եմ մեր ցանկի բոլոր առավոտներում սպասեք այստեղ մենք դզելու բան ունենք կարծեք Ավասիկ Ֆետնանը գարը այսօր այսպես տողմնա Խնդիր չկա Ինչպես եք Կուսան որ լավ եք հանքիստ եք ձեր դրամատրությունները լավ են Ստեմ Այո, այո, լավ եք, կարծեք, թե լավ եք, անցրևի ցայն գա, հուսամ, որ այս անցրևի ցայնը մեզ չի խանգարեր, ինձ չի խանգարեր, եթե ձեզ չխանգարե, շատ բարի, ուրեմն, այսօր ուրբաթ օր է, և մենք պիտի շարունակենք վերասերդողությունը Մաթյոս Ավետարանի, Միայն թե հիմա կնեսեմ, որ վաղը մենք շաբաթ օր է և քանի շաբաթ է մենք խոստացած ենք, որ պիտի գլոր սեղանը կազմակերպենք, բայց չեր ստացվում, այս անգամ պիտի ստացվի առաջ Աստված, վաղը մենք գլոր սեղան ունենք, ես չգիտեմ ինչի մասին պիտի խոսենք, բայց տեսնենք, մեկի չհետո միասնապարգ ուսումնասիրենք, Եվ գտեսնենք, թե ինչի մասին գիտի խոսինք վաղը, եթե մասնագիցներ գան աշուշտ, եթե չգան չենք շավորիքի։ Սամոս հերկությունս և զաղաչանս ինգալ մարդասեր աստվազի հաջույս պարեր արգամացքոց, մեր մեղացն և մեր Հիվանտաց են պրժկություն և նեղելոց են մխիտարություն, և կես պարկ և երգրբակություն, ամերասուրպ երորդություն, հայր որդի ոգից սուրպ այժմ և միշտ և ավիդյանս ավիդենից ամեն։ Եսկսինք մեր սերդողությունը, ուր հասած էինք սպասեք նայինք, Ուր է ռոման կաշտուն ժամանագին գսեիր, ուր հասանք, ինձ սաղմոս պիտի գարտանք, այս չի գաս այսօր, այլևս չես կրեր, բարդագանություններուտ մեջ թերացար, ուրեմն, այսպես, Այսպես ավասիկ, այսպես հստակ, էյագանը ծայն է, սկսում ենք, ըզհաց մեր հանաբազորդ դուր մեզ այսօր, բաբրիս ալիս, այսօր ինու հունվարն է, 2020 թիվն է, Որդեղ է խնդիրը և ինչու է այսպես։ Եգեք Սիրակի իմ աստութեն են մի քանի համար մգարտանք առաջին կլուխեն, ես է մեղավորի համար աստված բաշտությունը կարշելի է։ Եթե իմ աստության ես ծգտում, բահիր դիրոչ պատվիրանները և դերը կեզ կբարգևի այն Իմ աստությունն ու խրադը երգույղն է դիրոչից, և հավատն ու հեզությունը հաջելի է դիրոչը։ Մի անդեսիր դիրոչ հանդեպ երգույղը, և նրան մի մոդեցիր եկպայությամբ։ Գեղձավորություն մի արա մարդոց արչև, և ըսկուշ եղիր քո շրտունքներից անարկանք չպերես, և դերը չնվաստացնի կես,
Կանզի նրան չմոտեցար տիրոջ երգյուղով եւ քո սիրտը լի է նենքությամբ։ Օրվան ընթերցվածքներն են, արի հիշեցում ասեմ, որ կարող եք նաեւ ուղիղ եթերեն հետո գարտակ այս օրվա ընթերցվածքները, մենք չենք կարդար գա ժամանակի համար, ուրեմն Բողոս Արաքյալի թուղթը քաղաքացիներուն 4-րդ գլուխ 1-ն 7-ը, Ավետարան ըստ Ղուկասի առաջին գլուխ 26-ն 38-ը։ Իսկ մենք այսօր կշարունակենք Մատթեոս Ավետարանի 6-րդ գլխու 2-րդ մասի մեկնաբանությունը։ Մարդը չի գրնար երկու դիրոջ ծառայություն ունել գսե դերը, վասնզի գամ մեկը պիտի ադե և մույսը պիտի սիրե, գամ մեկում պիտի հարի և մույսը պիտի արհամարհե։ Չեք գրնար ծառայել Աստուծո ու մամոնային, ուստի մամոնան դրամն է, գիտեք չէ՞, հոգ մի ընեք ձեր գյանքի համար, թե ինչ պիտի ուտեք կամ ինչ պիտի խմեք, ոչ ալ ձեր մարմիններու համար, թե ինչ պիտի հակվիք։ Չէ՞ որ գյանքը գերագուրեն ավելի է ու մարմինը հակուստեն։ Նայեցեք երկնքի թռչուններուն, ոչ կսերմանեն, ոչ ալ կհնցեն, ոչ ամպարի մեջ կժողովեն, բայց ձեր երկնավոր հայրը կգերագրեզանոք։ Երանի մենք այս օրինակը լավ գիտնանք սիրեներ, եթե նայինք երկնքի թռչուններուն, եթե նայինք ծաղիկներուն, եթե նայինք բնությանը, այդքան քեղեցիկ է և այդքան ներտաշնակ է, որ երբեմն գզարմանաք, որ ինչ ուժ է, որ այս ամեն ինչ կգարավարե այսպես դեղն ու դեղին։ Եթե հանգարց փոքր խանգարում լա, աշխարը ամենը դակնու վրա գլա։ Եթե Աստված այս բնությունը և աշխարը ստեղծած է մարդուն համար, և հոգ կդանե այդ բնությանը, այդ ծաղիկներուն, այդ թռչուններուն, ամեն ինչին, անասուններուն, հավա ինչքան առավել մարդը, որուն սիրեց և իրեն համար ստեղծեց այս ամեն ինչը։ Միշտ այս բանը, եթե մեր մտքի մեջ նկատի ունենանք, երբեք չենք մտահոգվիր մեր անցերու մասին, որովհետև Աստված գհոգա ամեն ինչը մարդուն, բայց այն մարդուն, որը իր կամքը կպնդրե և գաբրի իր կամքի համացայն։ Նույնիսկ չարերը, որոնք Աստծո կամքը չեն պնդրեր, նույնիսկ չարերը, որոնք կհագարագին Աստծո խոսքին, նույնիսկ աստվածամերժները, այդ բոլորին գհոգա։ Շառունակ։ Հիմա ցեզմե ով գրնա իր հոգ ընելովը, իր հասակին վրա գանկուն մը ավելցնել։ Հոգ ընելը, սա մեր ամենամեծ դերությունն է, որ մենք ամեն ինչի համար հոգ կնենք, ամեն ինչի համար։ Անցրև է գսենք ինչու անցրև է, արև է գսենք ինչու արև է, դակցանք, բաղեցանք, այրեցանք, սարեցանք։ Այսին հոգ ընելով ոչ մեկ բան չի փոխվիր։ Եվ շատ հաճախ ես գսեմ ցեզի, որ հոգ մի ընեք։ Բամը, որ եղավ, ինչ կրնաս փոխել, լալեն վերջ, եթե չես կրնար փոխել, անոր մասին հոգ մի ըներ։ Բամը, որ պիտի ըլա, եթե ինչքան ալ մտահոգվիս, ինչքան ալ հոգ տանիս, չես կրնար բամը ըներ։ Անշուշտ է խոսքը բոլոր տեսակի բաներու մասին չէ, գամ բաներ մեր կյանքի մեջ, որոնք եթե բադահին, մենք կրնանք բամը փոխել։ Օրինակի համար ցեզի ասեմ, սադերուն շատ հաճելի պիտի չտվա, օրինակի համար, եթե մեղքի մեջ ինգար և սայտագեցար, այնտեղ ընելիք մգա, բայց չունիս հոգ ընելու մեղքի համար, որովհետև այդ մեղքին համար և որ դու զղջաս, աբաշխարես, երտաս, դողություն ստանաս, հաղորդություն ստանաս, վերջ, դա վերջացավ, անոր հոգ մի ըներ։ Ինչպես շատեր գտիմեն ինձի ասելով, որ երկար դարիներու խնդիր մը սայտակում մը ունեցած են, մեղք մը ունեցած են, և իրենց ամբողջ գյանքը իրենք դագավին կդարաբին անոր համար։ Եվ ես իրենց կսեմ,
վետ չունիք տարաբելու։ Լավ է հիշելը, բայց մեղքի նկատմամբ անհոգ եղեք։ Անհոգ եղեք այն ժամանակ, եւ որ դուք պետք եղած հոգը դարած եք այդ մեղքի համար։ Այսինքն ժամանակին կամ ժամանակեն վերջ հոստովանած եք այդ մեղքը, դողությունը ստացած եք, հաղորդությունը ստացած եք, այդ հոգը մի ենեք, որովհետև անոր համար է մեր քրիստոնեությունը, անոր համար է մեր հավատքը, անոր համար է մեր Տերը, գսե եկեք ինձի բոլոր հոգնած ու ծառապերնվածներ, եւ ես ցեզի հանգիստ պիտի տամ։ Հոգնած ու ծառապերնվածներ ինչ են? Ամեն ինչ են, աշխարհի անարդարություն են, մարդոց անիրավություն են, բայց մանավանդ մեղք են։ Ով որ ծանրաբերնված է մեղքեն մանավանդ, գսե եկեք ինձի, եւ ես ձեզ պիտի հանգստացնեմ։ Ինչպես պիտի հանգստացնե, եւ որ մենք խոստովանին կզղջանք, կապ աշխարենք մեր մեղքի համար, այդ մեղքը քնած, գսե ինչքան ալ ձեր սկեսները գարմիր ըլան, ինչքան ալ գեղդոտ ըլան ձեր սկեսները, գսե ես առոնց պիտի սպիտակացնեմ ծույնի նման։ Բայց կան բաներ, որոնց մասին ինչքան ալ հոգնենք, բամը չենք կրնար փոխել։ Օրինակի համար այսօրվա պատերազմական իրավիճակները ամեն տեղ աշխարհի, Հայաստանի մասի միայն չէ խոսքը, ամեն տեղ, այսօր Ուկրաինայի եւ Ռուսաստանի պատերազմը, դու ի՞նչ կրնաս փոխել։ Բամը չես կրնար փոխել, դու կրնաս աղոթել եւ Աստուծո հանցնել, Աստուծո նախախնամության հանցնել ամեն ինչը։ Երրորդ համաշխարհային պատերազմը, որ թռներու վրա է, փախուշ չկա, ես ցեզի ասեմ, անոր համար մենք պետք է մեր ապահովությունը ունենանք։ Չատ երգար բիդի չդևե, ու հուսան, որ ես սխալ եմ, բայց մինչև 7-րդ ամսու ավարդին կգարձեմ, որ գսկսի 3-րդ համաշխարհայինը, ինչ կրնանք կրել։ Փուջ ու սուդ ու փուջ բաներով չսպաղվինք, սպաղվինք աղոտքով, աղոթենք աշխարհի համար, աղոթենք աշխարհայի խաղաղության համար, աղոթենք պատերազմներու թաթարման համար, որովհետև գսե ինչ որ հավատքով խնդրեք, իմ անունովս ցեզի պիտի դրվի։ Մենք կխնդրենք, գրնալալ, որ Աստուծո նախախնամության մեջ է այս բոլորը, Աստված է, որ թույլ գուտա այս բոլորը, որովհետև մարդիկ այդքան չարացան, որ այլևս ելք չկա, Սոտոմ Գոմորի օրերը գաբրինք, Աստված գսիրե մեզ, գլսե մեր աղոթքները, բայց նաև գսե սիրելի որդիներ, դուք հիշեցեք Սոտոմ Գոմորի ժամանակ ինչ եղավ, Նոյի ժամանակ ինչ եղավ, այդքան անիրավությունը շատացավ, ինչպես գսե հայտնության գիրքը, որ նույնիսկ ձովը սկսավ ըմպոստանալ մարդոց մեղքերուտը, բնությունը սկսավ ըմպոստանալ, չուզեր մարդը իր վրա, որովհետև այն մարդը, որում վարժեր բնությունը, աշխարը, այդ մարդը այլևս չկա, այդ մարդը, որը ստեղծված էր Աստուծո պատկերով ու նմանությամբ հսկելու ամբողջ աշխարը, այդ մարդը գործընծուց իր այդ գերբարը աստվածային եւ սկսավ չարություն կործել, եւ գարձեք թե բնությունն ալ մարդութեմ սկսած է ըմպոստանալ։ Ես երբեմն չեմ ուզեր նույնիսկ լուրերը բանամ, երբեմն Instagram գմտնեմ, որպեսի դեսնեմ ինչ կա չկա, այստեղ հրթե է, այնտեղ երկրաշարժ է, Աֆղանիստանի մեջ չեմ գիտեր ինչ է, այս բոլորը մեր հոգին գվրթովեցնեն, մեր խաղաղությունը գործընցնեն։ Մենք ինչու գործընցնենք մեր խաղաղությունը, մեկ ապամը չենք կրնար փոխել, երկրաշարժ եղավ, ինչ կրնանք, եղավ, վերջացավ, զոհեր կացին, գրնանք մենք աղոթել անոնց հոգիներու համար, գրնանք աղոթել անապահով ընտանիքներու եւ երեխաներու համար, որոնք մնացին թուրսը, փողոցը, բայց բամը չենք կրնար փոխել։ Անո համար գսե հոգ մի ենեք, նաեւ հոգ մի ենեք ձեր անցերու մասին,
մենք կարիք ունենք հոգնելու մեր անցեն դուրս, բայց ասեմ, հոգնել չի նշանակել գիշեր, ցերեկ անհանգիստել, միայն աղոթել, ձեր խաղաղությունը սիրելիներ մի գործընծնեք, ինչալ լան դեպքերը, ինչալ լան անարդարությունները, ինչալ պատահի ձեր շուրջ, էականը ձեր խաղաղությունն է, կհասկնանք իրարու, հասկանում ենք իրար, ձեր գսե, ձեր հասակին թիզմը չեք կրնար ավելցնել հոգնելով, ձեր մազերեն մեկնալ գսետ բիդի չտապի, հոգնելով ձեր մազերը ետ բիդի չտարնան, որնակի համար եթե հոգնելով լար, ինչ լավ գլար, ես կիչմը հոգնեի, որ կիչմը մազ ունենամ, ավելի լավ գլար գամ, ինչ գսեք, մազով ավելի լավ էր, այսպես խիտ մազով կամ առանց մազի, ես վստահ եմ բոլորը դիսեք, չէ, դեր արա այսպես լավ է, ուրեմն դեսակ, լավը գեղեցիկ պատկերը այն է, ինչ որ աստված կնխախնամ է մեզի համար, հիմա ասեք, մազով ավելի գեղեցիկ պիտի լայի կամ այսպես ավելի, եթե մազով կրեցեք մեկ, այսպես կրեցեք երկու, որպեսի իմանամ, այս ուշտ է գադագի պաժիներ, այս առավոտյան կորե արդնանք չէ, կշմնալ գադագներ բետք են։ Ու հակուստի համար ինչու հոգնեք։ Նայեցեք դաշտի շուշաններուն, ինչպես գաջին, ոչ կաշխադին և ոչ կմանեն, բայց ձեզի գսեմ, է Սողոմոնալ իր բոլոր պարավորությանը մեջ, անոնց մե ոչ մեկուն հետ բես չակվեցավ, ուստի Շուշանը ինչքան գեղեցիկ է, Սողոմոնը ինչքան գործեր գեղեցիկ հակուստներ հակվել, Շուշանի նման չգարողացավ զարդարվիլ գեղեցկանալ, չես կրնար, աստված գուդա այն, ինչ որ քեզի հարմար է, աստված գուդա այն, ինչ որ քեզի համար հավարար է։ Եթե տաշտի խոդը, որ այսօր գա ու վաղը պուրը գծկվի, աստված այնպես կհակվեցն է, հաբավոր չապ ավելի ձեզ, թերը հավատներ։ Ուրեմն հոգմի են եք։ Թերը հավատներ, սա թերը հավադություն է։ Հոգ դանիլը թերը հավադություն է։ Սա ձեր միտքը բահեց եք։ Եվ որ մենք հոգ ունինք, ուդելիք չունինք, հակվելիք չունինք, ապահովություն չունինք, սա թերը հավատություն է։ Հաբա ինչ է հավատքը, հավատքը այն է, որ դուն գվստահիս Աստուծո նախախնամությանը, որ ինքը քեզ մեջտեղ չի ցկերու, բայց ըսկուշ ըլանք, վստահ ըլանք Աստուծո նախախնամությանը այն ժամանակ, երբ որ մենք մեզ հանցնած ենք Աստուծո նախախնամության, այսին մեկը, որը ընդհանրապես Աստուծո հետ կապ չունի, ոչ կաղոթ է, ոչ եկեղեցիկ էր տա, ոչ բանալ, մեր բոլոր ժողովուրդը Աստուծո վստահած է, եթե նայիք, որում որ բռնեք փողոցը, ասեք, ինչպես եք, գսեք պարկ Աստուծո, շատ լավ եմ, ու գսկսի դրդնչալ, ու այս ու այս ու այս, ուր եք ու վստահությունը Աստուծո, բայց մենք մեր խոսքը Աստուծո այն որդիներու մասին է, որոնք իրենք զիրենք հանցնած են Աստուծո նախախնամության, Աստուծո ողորմության, և գվստահին, որ ամեն բաները կգործեն մարդու բարիքի համար, ամեն ինչ սիրելիներ, ձեր կյանքի մեջ ինչ որ տեղի ունենա, նույնիսկ եթե դուք այդքան աստվածաբաշտ եք, այդքան աղոթող եք, այդքան ողջ և պատվիրա, նույնիսկ եթե սուրբ եք, և Աստված դա որ բոլորը սուրբ է լակ, նույնիսկ եթե սուրբ եք, և ձեր կյանքի մեջ այնպիսի բաներ բադահին, որոնք պիտի խանգարեն ձեր խաղաղությունը և պիտի ձեր հավատքը դեղեն շարժեն, դուք իմացեք, որ անոնք ալ ձեր բարիքի համար են, որովհետև եթե ձեզ խանգարող չլա, եթե ձեզ պորցիչը չմոդենա, դուք միևնույն հավատքի ուժը չեք ունենար, անո համար
ամեն ինչը մեր յանքի մեջ մեր բարեկի համար է։ Եթե այսօր տուն հաց չունեցար ուտելու, դա քո բարեկիդ համար է, գիտես ինչու։ Ոչ թե որովհետև քիչ մգնի հարես, քոլեստրոլի գիշնի, ոչ։ Դա քո բարեկիդ համար է, որբեսի տուն հիշես, որ մարդ կա, որը գդորմը հաց ուտելու հնարավորությունը չունի։ Լավ, ինչն է այսօր մեջ բարեկը։ Այսօր մեջ բարեկը այն է, որ տուն սկսես աղոթել ոչ թե քո համար, որ դու հաց չունես ուտելու, այլ այն միլիոնավոր, սիրելի միլիոնավոր մարդիկ կան, միլիոնավոր մարդիկ կան, որոնք հաց չեն գնար ուտել, չունին հաց ուտելու հնարավորություն, չունին։ Միլիոնավոր երեխաներ կան, որոնք գերտան աղբանոցները գպնդրեն, ինչ որ գդոր մհաց իրենց փորին, ստամոքսին սովը կամ անոթությունը դատրեցնելու։ Հետևաբար այդ մեզի համար ասում է, ստուզում է ողորմություն մնե, նամակ մնե, որպեսի հիշենք, որ մարդիկ կան, որոնք հաճ չունին։ Ես չեմ կարծեր ձեր մեջ այնպիսի մարդիկ կան, որ հաճ չունին, որովհետև եթե մեր առջև կոմպյուտեր ունինք, կամերա ունինք, չեմ գիտեր ինչ ունինք, ուրեմն այդ կնշանակի, որ մենք հացի գարիք չունինք, բայց կամ մարդիկ, որոնք այդ հացի գարիք ունին, մենք գարիք ունինք աղոթելու անոնց համար։ Ասելով, ինչ պիտի ուտենք, կամ ինչ պիտի հագնենք, կամ ինչ պիտի խմենք, քանզի այդ բոլոր բաները հեթանոսները կխնդրեն, հետանոցները կխնդրեն, անհավատները կխնդրեն։ Այսինքն սա նաև չափանիշ մտող լացեզի հոգևոր կյանքի մեջ։ Եթե դուք սկսիք մտածել, թե դեր ինչ պիտի ուտեմ, դեր ինչ պիտի խմեմ, դեր ինչ պիտի հագվիմ, չունիմ, գիտեք, որ հետանոս եք։ Այդ մասին չէ, որ պիտի մտածենք, Աստված ինքը գոհկա այդ մասին։ Վասնզի ձեր երկնավոր հայրիկի դե, թե այդ բոլոր բաները պետք են։ Հավա, եթե մենք դարձյալ եկանք այնտեղ, եթե մենք վստահենք Աստծո նախնամությանը, ուրեմն Աստված ամեն ինչ գիտե։ Աստված այնպես կդնորինե, ինչպես որ իր կամքն է։ Եթե մենք վստահենք Աստծո, գիտենք, որ ինքը ամեն ինչ գիտե։ Իսկ եթե մենք սկսենք բահանջել, մարավանդ խոսքը նյութական բաներու մասին է, ուրեմն մենք հեթանոս ենք, Աստծո նախախրամության վստահած չենք։ Բայց առաջ խնդրեցեք Աստծո տակավորությունը և անոր արդարությունը, ու այդ բոլոր բաներն ալ ցեզի պիտի դրվին։ Աստուծո տակավորությունը և Աստուծո արդարությունը խնդրեցեք։ Մարդոցմե արդարություն մի սպասեք, երբեք, հու եղբայրետ արդարություն մի սպասեր, հու որդի հետ մի սպասեր, հու ձնողներետ մի սպասեր, ինչքան ալ արդարը լան, անպայման անարդարության ինչ որ նշույլ մգա։ Բայց դուք պնդրեցեք Աստծո արդարությունը, եւ որ պնդրեք Աստծո արդարությունը, եւ Աստծո արդարությունը դիրե ձեր ընտանիքի մեջ, դիրե ձեր շրջապատի մեջ, դիրե ձեր երկրի մեջ, այնադեն դուք վաբշե պրոբլեմ չունիք, չէ՞։ Բայց ինչն է բոլոր հարցերու աղբյուրը, հարցը այն է, որ Աստուծո արդարությունը դիրած չէ մարդոց մեջ, սատանան է, որ գործի։ Մենք կարիք ունինք Աստուծո արդարությունը փնտրելու և աղոթելու և ասելու, դեր քո արդարությունը թող կա, քո արդարությունը թող դիրե, ինչպես որ գսենք, տակավորությունը թող կա, արքայությունը թող կա, ասոնք փնտրենք։ Եթե մենք ասոնք պնդրենք և ունենանք, այլևս խնդիր չկա, ինչպես որ այսօրվա
այդ կամ 9 հունվարի Սերդողության վերնակիրն էր, որտեղ է խնդիրը, ինչու է այսպես, որովհետև դուք չեք պնդրեր Աստուծո արդարությունը և Աստուծո թագավորությունը, պնդրեցեք այս երկուքը, դերը թող թագավորե ձեր կյանքի մեջ, և եթե հաջողիկ ձեր միջոցով այդ դիրոջ թագավորությունը հաստատել և հրճագել ձեր շրջապատի մեջ, այն ժամանակ ամեն ինչը խաղաղ է և այլևս խնդիր չկա։ Լսեք, այս միջև հիմա մենք ավետարանը գարտադերայրը և մենք այդքան խոսեցանք, ուրեմն կգարձեմ, որ Սերդողության այսօր դժվար կարողանանք անդրադառնալ։ Ուստի վաղվա համար հոգ մի ընեք, վասնզի վաղվան օրը իրեն համար հոգ պիտի ինե։ Վաղվա համար հոգ մի ընեք, վաղի ինչ պիտի լա, ինչ պիտի լա, այսօր ինչ եղած է, այսօր ինչ կա, դուք անոր մասին մտածեցեք, եթե գրցակ այսօրվա հոգը ընելով ձեր օրը խաղաղ անցնել և գրցակ լուծել ինչ-որ խնդիրը Աստուծո արդարությամբ, եթե այսօր դուք կարողացաք Աստուծո արդարությունը ունենալ ձեր կյանքի մեջ, ձեր ընտանիքի մեջ, ձեր շրջապատի մեջ, ավելի հերումի էր տակ, եթե ձեր ներսիթին դուք գրցակ Աստուծո արդարությունը խնդրել և ունենալ, արդեն այսպես կսկսի, չէ, ամեն մեկեն կսկսի, ինձ մեկը սկսի, ձեզ մեկը սկսի, և այսպես գդարացվի մարդոց մեջ Աստուծո արդարությունը և թագավորությունը, այն ադեն ամեն ինչ լավ է այսօրվա համար, և այսօրվա համար եթե այդքանը գրցանք ընել, վաղվա համար այլևս մտահոգվել գարիք չկա, որովհետև երբ Աստուծո արդարությունը և թագավորությունը դիր է, դա հավիդյան թագավոր է, ուրեմն վաղվա հոգը ցկեցեք վաղվան, վաղը հոգ չկա։ Հերիք է օրվան իր նեղությունը։ Բարի լույս ձեզ, սիրելի հավատացյալներ, Քրիստոս ծնավ և հայտնեցավ, օրհնյալ է ծնունդը և աստվածահայտնությունը Հիսուսի Քրիստոսի։ Այսօր գավարդենք Մատթեոս ավետարանի 6-րդ գլխու Սերդողությունը, որուն մեջ զետեղված են մեր առօրյա կյանքի վերաբերող պատգամներ, որոնց կատարման դեպքին հավատացյալ քրիստոնյան չի գործընցներ իր հեղինակությունը, իր խոսքը լսելի գլա և ամենակարևորը չի հարուցեր Աստուծո զայրույթը։ Ավետարանը, որ գարտացի ցեզի, գսկսի այս պատգամով, գսե ոչ ոք չի գրնար երկու դիրոջ ծարայել, այսինքն չեք գրնար ծարայել Աստուծո ծարայելով մամունային։ Այս դողերը հավելյալ բացատրության գարիք չունին, ուղղակի պետք է գարտալ ամեն օր։ Միայն այս առաջին դողը վերցնենք և հարցում կատարենք ժողովրդի մեջ, արդյոք դեղյակ են ավետարանի այս համարին։ Մեծամասնությունը թրական պատասխան պիտի դա այն առումով, որ եթե նույնիսկ ավետարան չեն կարդացած, բանավոր շատ լսած են այս խոսքի մասին։ Բոլորս լսած ենք պատգամը, բոլորս դեղյակ ենք, բայց բոլորս նույն մեղքի մեջ ենք։ Քանի որ բոլորս գիտենք Աստուծո գոյության մասին, սակայն յուրաքանչյուրս կծարայե իր անձնական մամոնային։ Մեղքը հասարակական չէ, այլ հասարակության յուրաքանչյուր անդամ յուրովի գմեղան չէ։ Որտեղ է խնդիրը, ինչու է այսպես։ Մենք ուրիշ պատգամ ունենք մեր դիրոջ մեջ, որ գսե, եթե գսիրեք զիս, գբահեք իմ պատվիրաններս։ Երկու պատվիրաններն ալ հասկնալի ըսված են, երկուքին ալ ծանոթ ենք, ուրեմն ինչու չենք բահեր։ Բացատրությունը շատ բարձ է, ըստ մեր գործերու,
մեղքը առավել գսիրենք, քան Աստված։ Մենք կուզենք եւ Աստուծո ճանչնանք եւ մեղքի հետ համակորձակցենք։ Մներեք, այսպես չի գրնարել, մենք կուզենք թե Աստուծո որդիներ գոչվիլ, թե Աստված սիրել, թե Աստուծո երկրպագել եւ մույս կողմեն մենք կսիրենք մեր կործած մեղքը, կուզենք կատարել այդ մեղքը, կուզենք հնազանդիլ այդ մեղքին, կուզենք երկրպագել այդ մեղքին, չհրաժարիլ այդ մեղքին եւ այս երկուքը համադեղել։ Կարելի չէ։ Գամ այս, գամ այն։ Գամ Աստված, գամ մեղքը։ Երկու դերերու չենք կրնար հնազանդիլ։ Երկու դերերու միևնույն չափ չենք կրնար սիրել։ Եթե դուք երկու դարբեր դեղեր գաշխադիկ գործի արումով, չեք կրնար երկուքը հավասարաչափ սիրել։ Ինչու? Որովհետև մեկը ավելի լավ է ձեզ հետ կամ մույսը, մեկը ավելի կվճարե մեղքի վերաբերող, եթե ասենք, մեկը ավելի ձեզի կհաջեցնե կամ մույսը։ Աստված կբանջի քեզ մեծ սրբություն, Աստված կբանջի քեզ մեծ հնազանդություն, մեղքը ինչ կբանջի քեզ մեծ, մեղքը քեզ մեծ փամը չի բանջի, մեղքը քեզի գուդա գարաչարգե գահաջեցնե, քեզ մեծ մեկ բան կբանջի, ան գիդակցապար քեզ մեծ կբանջի հրաժարիլ Աստուծո։ Որովհետև ամեն մեկ մեղք, ոնգ որ մենք կգադարենք, դա ուղված է Աստուծո դեմ գործված մեղք։ Որևէ մեկ մեղք դուք միշտ անիկանը անցորնալ ցելեսի։ Մեղք գործելով մենք Քրիստոսին անգամ եւս խաչած կլանք։ Մեղք գործելով մենք Քրիստոսի ցերկերուն եւ ոտկերուն մեղմ ավելի խփած կլանք։ Անոր գողը խոցած կլանք։ Ամեն մեկ մեղք գործ մեղքը գբահանչե հրաժարիլ Աստուծմե եւ հնազանդիլ մեղքին։ Բայց բացահայտ չի բահանչեր։ Ոչ, մեղքը քեզի գուդա, բայց իր ներքին բացադրությունը, իր ներքին բահանչկը, իր ներքին տավը այն է, որ դուն խոցես Աստված եւ հրաժարիս Աստուծմե, ով կուզես եղ շփախտապար, այս է, կամ բարեպախտապար։ Մենք այդ գիտակցությունը պետք է ունենանք որևէ մեկ մեղք գործելու ժամանակ, որ մեղքը Աստուծո թեմ է, մեղքը կհաջեցնե մեզ, բայց կվշտացնե մեր արարիչ։ Աստված գսե, ոչ, չես կրնար, այսպես չես կրնարնել, ընդրե երկուքեն մեկը։ Ընդրե երկուքեն մեկը, գամ Աստված, գամ մեղքը։ Չես կրնար քաղ չլալ, ամեն ինչի մեջ գրնաս քաղ չլալ, քու պաշտոնիտ մեջ մարդկային գրնաս քաղ չլալ, գրնաս բոլորին հետ լավը լալ, որևէ մեկուն չվշտացնել, որևէ մեկուն ոչ չսել, այո ալ չսել, եւ այնպիսի լղոզված պատասխաններ դալ եւ այլն, բայց Աստուծո հետ մեր հարաբերության մեջ հայտնության քիրքը գսե, որ չես կրնար թե բաղը լալ եւ դակը լալ, չիգա գամ բաղես գամ դակես, մեջտեղ չկա միջին եզր, մջկա մարդկային մեր հարաբերություններու մեջ միջին եզր մը գրնաս գտնել եւ խապել մարդիկ, որովհետեւ միջին եզրը խապեպայություն է շատ հաճախ, բոլոր դեպքերում չէ, բայց Աստծո հետ մեր հարաբերությունը ինչպես ցայն չկա, ցայն գա, բայց Աստծո հետ մեր հարաբերությունները գամ տակ պիտի լան, գամ բաղ պիտի լան,
Եթե հանգարճ քաղց եղանք, ուրեմն մենք Աստծո որդիները չենք եւ ճիշտ ճանապարհի վրա չենք։ Եվ այդնության գիրքը գսե, ցեզի իմպերանես դուրս պիտի բսխեմ, եթե քաղց լակ։ Պատկերացուցեք, մեկը քաղց ճուր խմե։ Հաջելի չէ, գիտեք։ Գամ բաղ ճուր պիտի լա, գամ դակ թեյ պիտի լա, գամ դակ սուրճ պիտի լա։ Եթե հանգարց քաղց եղավ այդ ճուրը, եւ դու փորձեք քաղց ճուրը խմել, անհամ է, նույն համը չէ, ինչպես որ բաղ է, կամ ինչպես որ դակ է, նույնիսկ բաղ սուրճ ալ չէ։ Չեմ գիտեր, այսօր այս կոֆի գոչված բան մգա, չէ, մարդիկ բաղ սուրճ հնարած են, ինչպես խմեն, ես ալ չեմ գիտեր, բայց սուրճը կամ դակ բիդելա կամ ոչ, ճուրը կամ բաղ բիդելա կամ ոչ, չես կրնար դակ ճուր խմել։ Այնպես որ այս քաղցությունը պետք է նաև մենք նկատի ունենանք։ Այդ չի նշանակեր, որ եթե քաղցես, ուրեմն վերջ, Աստված քեզի մերժած է։ Աստված քեզի չի մերժեր քո քաղցությանդ մեջ, այնքան ժամանակ, որ գտեսնե, որ տուն այն փորձը գադարում ես, որպեսի դականաս։ Բայց եւ որ դականում ես, հետո մի անգամից բաղում ես, այդ լավ չի, որովհետեւ բաղից անգամ եւս քալու դակ վիճակին երկար գործընթաց պետք է, գրակ պետք է քեզ եպելու, եւ այդ գրակը ի՞նչ է, այդ գրակը Սուրբ Հոգին է, այդ Սուրբ Հոգին առամար գցե, ձեր մեջ մի մարեք, որովհետեւ եթե մարեցիք Սուրբ Հոգին, գսկսի չերմությունը իջնել եւ հասնել ինչի, քաղց գսկսի հասնել։ Որոշ բարականերուն գսկսի հասնել բաղության, դե եկեք անգամ եւս տակ ցուցեք, ինչպես պիտի տակ ցնեք։ Երկու օրով դա չի տակնար, դա գյան գուզե տակնալու համար։ Հարո համար գսե, մի մարեք ձեր մեջ Սուրբ Հոգին։ Սիրեիներ, ես բազմաթիվ նամակներ կստանամ երիտասարդ ընտանիքներին ամուսնական անհավատարմության վերաբերյալ։ Մեր գենցաղեն վերցնենք այս բարձ օրինակը, որբեսի մեզի համար ավելի հասկնալի լա երկու պատկամներնալ իրենց բովանդակությամբ։ Ամուսնական զույգի գյանքի մեջ արձանագրված է դավաճանություն։ Օրինակ մը դղամարդը չի գրնար երկու գնոջ հավասարապես ուշադրություն դարձնել, միշտ ընդվզելու է գինը, ինչու՞, որովհետև գինը օրինական է, իսկ սիրուհին աբորինի, շատ։ Իսկ ինչ որ աբորինի է, դեսեք նորեն եկանք մեր հարցին, ինչ որ աբորինի է, ինչ որ մեղք է, դա ավելի քեղեցիկ է եւ ավելի հաջելի է։ Ես մարդիկ կճանչնամ, որոնք երիտասարդ են, անգամը ցեզի պատմած եմ այս մասին, չէ, երիտասարդ մի եկավ ինձ մոտեցավ եւ գսե, դեր այլ ես շատ շնության մեղք կգործեմ, չեմ գիտեր ինչն եմ, պատմած եմ ցեզի, եթե չեմ ուրցան։ Եվ ես օրը հանդիպեցա իրենց, եկան եկեղեցի, բադրակի ինքի եւ իր դիգինը, դիգինը սիրուհի է, սիրուհի չէ, ինչ կսեն, սիրուն է, սիրուն է, շատ սիրուն է։ Եվ ես բահ մնայելով մարդուն այսպես աչքերում մեջ նայեցա եւ դիգնոջ նայեցա, այսինքն ես չգիտեմ այդքան սիրուն դիգին ունես, երիտասարդ, ինչի համար դու այդ մեղքի մեջ ես։ Եվ պատասխանը այսօրվա մեր սերդողության մեջ այն է, որովհետեւ մեղքը ավելի քեղեցիկ է, նույնիսկ գրնա լալ, որ ինքը որու հետ որ գշնա, կամ սիրուհի որ ունի, այդ սիրուհին գրնալալ իր մամային չափ է, բայց ավելի քեղեցիկ է, ավելի հաջելի է իրեն համար, ինչու, որովհետև մեղք է, որովհետև աբորինի է, որովհետև օրինական չէ, այս է հարցը։ Մեղքը միշտ կքաշե եւ տարբեր տեսակի քաղցրություն կուտա,
Դա ինչու գնե մեղքը, որբեսի մարդուն ինացնե իր ձուղակներու մեջ և սկսին խնդիրներ։ Երկու դիկնո չես կրնար ծարայել, չես կրնար և նույն չապով սիրել, նույնիսկ իսլամները, որոնք գթույլադրեն ամուսնություն չորս գին ունենալ, Եվ ավելին միայն չորս չէ այդ մանրամասնության չմտնենք, բայց կոնե օրինավորապես գարդոնեն չորս գին ունենալ, պայման գա այնտեղ, գսե երկու, երեք, չորս գին, եթե կարողանաս ներտաշնակությունը և հավասարությունը բահելու բոլորին մեջ, բայց չի գրնար, չի գրնար, ինչքան ալ գպորձեն և շատաջախ իսլամ գիներն ալ, հասկնան, որ դա իրենց ալլահը ասած է, ամուսինին, ամուսինը տակավոր է, ամուսին իրենց աստվածն է, ամուսին իրավունք ունի չորս գին ունենալու, բայց գին իրավունք չունի չորս ամուսին ունեն, այդ ուրիշ հարց, բայց արդարություն չի գա, հավասարություն չի գա, բնականաբար առաջինը ավելի մեծ է, կամ չեմ գիտեր ինչ է, վերջինը ավելի երիտասարդ է, չեմ գիտեր ինչ, արդարություն չի գրնարել, հակառակ որ այնտեղ ըստ իրենց բակակիցներու մեջ օրինավոր գիներ են, մեղք չգա մեջը ըստ իրենց, բայց անով հանդերս այդ օրինավորի մեջիսկ իրենք չեն գրնար այդ հավասարությունը բահել, այլ ուր մնաց անօրինականի մեջ։ Երևակայեցեք իրենց մոտ թույլատրված է աղախինին հետ հարաբերիլ առանց ամուսնական որևէ մեկ կապի, թույլատրված է աղախինին հետ։ Երևակայեցեք, որ չորս գին ունենալով հանդերձ աղախինին եթե դեսնե, ավելի գցանգա աղախինին, քան չորս օրինավոր գիները, ինչու, որդև աղախինը օրինական չէ։ Այս թեման շատ ծանր թեման է, ինչքան խոսինք այս մասին չի վերջանար, անոր համար մենք անցնինք տեսնենք ինչ նոր բաները կան։ Երբ գանդեսվի օրինականը, գխախտվի ընտանիքի բնականոն խաղաղությունը, գխախտվի աստուծո կողմէ սահմանված միանգամայն երեք պատվիրան, մի շնար, եթե գսիրեցիս, եթե գբահես իմ պատվիրանը, և չես կրնար ծարայել երկու տիրոջ։ Եվ սա մեծ հարց է մեր ընտանեկան հարգերեն ներս։ Մենք եթե այդ գիտակցությունը ունինք, որ որևէ մեկ անօրինական հարաբերություն գխախտե երեք պատվիրաններ և գխախտե մեր ամուսնության ուխտը և միությունը, մենք մեղ չենք գործեր։ Եթե մարդը, այր մարդը կամ գինը, նայեցեք միայն այր մարդոց մեղքերը մի առնեք, միայն այր մարդը չէ, որ գշնա, այսօր հարաճացած է աշխարը, այսօր հավասարություն գա այր և գնոչ միջև, եթե այր մարդը գշնա, ինչու գինը չշնա, այդ հավասարություն այսօր կկարոզվի չէ, հավասարաչապ, եթե զույգի որևէ մեկ գողմը գիտակցի, որ ինքը իր այդ դավաճանությամբ կամ շնությամբ իր օրինական ամուսնետնեն դուրս այդ մեղքը գադարե, այդ ամուսնական իրենց գաբը լուծարված է, ինքը չներ։ Բայց մենք այդ գիտակցությունը չունի մեր ժողովուրդ, գիտակցություն չունի, կարծե ինչ եղավ, սա արդեն իմն է, երբ որ լինի իմն է, և նույնիսկ գիներ կան այսպես կմտածեն, գրնալալ ամուսիններն ալ այսպես կմտածեն, չեմ գիտեր, բայց կոնե գիներու բարակային ես շատ պսած եմ, ես են դե ինչ պիտի լինի, եկ էլի կալույա դուն, ուր էլ կնա էլի կալույա դուն, անգիտակցելով, որ արդեն դա դուն չէ, դուն չմնաց ընդեղ, դունը կանտվեցավ, հակառակ որ բադերը գան, այդ ամբողջ գահգարասիները գան և այլն, բայց հոգևոր իրենց գաբը այլևս չգա, կանտվեցավ, շատ աջախ ես գսեմ, եթե այսպիսի պաներ կան, այսպիսի զույքեր կան,
որոնք այդ մեղքի մեջ ինգած են, մեկ անգամիա կամ 10 անգամիա կամ չկի անքիդակցելով, իրենք որբեսի անգամ եւս կարողանան ամուսնացյալ զույգեր լինի, մապդիսեն դերայրը ինչ հեքիաթներ գվատմե, հեքիաթներ չեն պատմի։ Այս զույգը պետք է երթա խոստովանի, աբաշխարե եւ անգամ եւս օրտնություն ստանա։ Վերահաստատե իր բսակը, ոչ թե երկրորդ բսակը այն է, ոչ։ Այդ օրնությամբ պիտի վերահաստատե իր բսակը այն պայմանով, որ անգամ եւս իրենք այս մեղքի մեջ չինան։ Դստայմ շատ հարցեր ունիք այս մասին, ես շատ սերիկներ ունիմ, բայց գերգարենք ժամանակը այսպես կանցնի։ Այս օրինակը պերիցեզի, քանի որ այս արադավոր երևույթը համադարած իրականություն մնե մեր իրականության մեջ, եւ գիտեսնեք, որ Աստուծո քոյության մասին գիտնալը բավական չէ, պետք է գիտնալ, թե Աստված ինչ կուզե մեզ մեր խաղաղությունը ապահովելու համար։ Աստված ինչ, միայն գիտնալ Աստուծո քոյության մասին ընդհանրապես բավարար չէ։ Ամեն մարդ գիտե Աստուծո քոյության մասին, հեթանոսներն ալ գիտեն Աստուծո քոյության մասին, Աստվածամերժներն ալ գիտեն Աստուծո քոյության մասին, ինչ գիտեն, գիտեն, որ Աստված մգա, որ մարդիկ կբաշտեն, որուն իրենք չեն հավատար։ Դա ինչ կնշանակի, կնշանակի, թե իրենք գիտեն Աստուծո քոյության մասին, թե իրենք չեն հավատար եւ այդ ուրիշ, բայց գիտեն Աստուծո քոյության մասին, այդքան գիտնալը բավարար չէ, այլ պիտի գիտնանք, թե այդ Աստվածը, որում մենք կհավատանք, թե գուշ չագերդյալ կհավատանք, այդ Աստծո պահանջը ինչ է։ Զույգերը, որոնք ուքան եկեղեցիկ ջանչնան Աստված բսակվելու ժամանակ, բայց չեն գիտեր, թե Աստծո պահանջը ինչ է։ Արո համար ուքան հանկիստ, իրենց խիղճը հանկիստ լալու համար, կսեն, որ հա, քնանք եկեղեցի, բսակվենք, որպեսի մեղք չլինի։ Բայց ուքան եկեղեցի առանց աստվածաճանաչողության, առանց իմանալու, թե Աստծո պահանջը ինչ է, ինչու իրենք կբսակվին, ինչն է բսակի խորուրդը, ինչն է, որ կկատարվի, ինչպեսին է այդ միությունը, ինչպես կկատարվի, ինչպես Սուրբ Հոգին կահանայի աղոթներում էր կգանչվի Սուրբ Հոգին, որպեսի միացնե այս զույգը, ինչպես կրնա միացած մնալ, ինչն է գրնա, որ այդ միությունը խախտել, այդքանը պետք է իմանան, թե չէ Աստված ճանաչողությունը բավարար չէ, գիտնալն ալ բավարար չէ, մի շնար պատվիրանը գիտնալն ալ բավարար չէ, որովհետև ամեն մարդ գիտե, որ շնությունը մեղք է։ Նույնիսկ Եվրոպայի մեջ ցեզիս եմ, այստեղ գանոն մգա, որ իրար հետ ապրիլ, բետական թույլտվությամբ իրար հետ կապրին։ Անոնք նույնիսկ, որ եկեղեցու մեջ բսակված չեն այս եվրոպացիք, որոնք մասին մենք կսենք, որ Աստված չեն ջանչնար, Աստվածամերժ են, չեմ դեր ինչ են, այդ մարդիկ, որևէ մեկ եվրոպացի, եթե ինքը ընկերուհի ունի, գիտակցի, որ իր ընկերուհին դավաճանել կարելի չէ, սխալ է, մեղք է, գրնալալ չեն գիտեր մեղք է, բայց իրենց համոզմամբ սխալ է, եթե դուն գյանքի ընկերուհի ունիս ընդրած ես, ուրեմն դուն անոր հետն ես, խոսքը կվերապերի այրերուն եւ գիներուն, եվրոպացիներու մասին։ Բայց եթե պիտի դավաճանե, եթե ուրիշ մեկը կդավ, եւ անշուշտ է դա ամենօրյա չէ, մարդիկ կան, որոնք կյանք կապրին իրար հետ առանց դավաճանության, բայց կան մարդիկ, երիտասարդներ, կապրին 2-3-5 տարի եւ հետո ինչ-ինչ պատճառով չի դավաճաներ, Գուկա եւ անգել զորեն գսե իր ընկերուհին, ես շատ ուրախ էի քեզի հետ կյանք մաբրեցանք,
տարիներ ապրեցանք եւ այլն, բայց իմ ցանկի մեջ ուրիշ մեկը մտավ, ես քեզ հաջողություն կմաղթեմ եւ կմաղթեմ, որ քո լավ զույգը գտնես, բայց չի տավաճաներ Լուկա եւ գսե Խոստովանի, ուրեմն մարդկային սկզբունք է, որ Աստված ստեղծած է արու եւ էկ մեկ զույգ ստեղծած է, այրը գնոջ համար, գինը այրի համար, չի գրնար երկրորդի հետ լալ, չի գրնար երրորդի հետ լալ, որովհետեւ եւ որ երկրորդի հետ լաս, ուրեմն խախտվեցավ քո ամուսնական գաբց, Սուրբ Հոգին խախտվեցավ եւ այնտեղ կսկսին հարցերը եւ խնդիրները եւ խաութիան հոգին գործվի դանը մեջ, ինչու գործվի, որովհետեւ խաութիան Աստվածը այլևս այնտեղ չի բնագիր, եւ կսկսին հարցերը ու վեճերը եւ խնդիրները, ինչ գսեք, եկեք այսօր այս կանով բավարարվինք, դեսնեմ թե ինչ հասկացաք եւ հետո շարունակենք, կարծեմ թողնենք դա երկու շաբթի օրվան, որովհետեւ շատ հսկաձավալ էր այդ օրվա նյութը, մենք հագարակ, որ այն ժամանակ փորձած ենք գես ժամով 20 րոպեով փորձած ենք այս ամբողջի մասին խոսիլ, դողմնա երկու շաբթի օրվան եւ մենք տեսնենք թե ինչ կրնանք ավելյալ խոսիլ այդ մասին, գաշ դատարեմի հետ ես կվերադառնամ, բայց այստեղ ուղղելու մեկ երկու բան ունեմ, այդը ինչեւ որ լավ դատար մարնենք եւ ես քիչմ ուղղելու բաներ ունիմ, տեսնեմ թե ինչ հասկացած եք, գաբի բոլոր միջոցները բաց են այս թեմայի շուրջ, եթե էսելիկ մունիկ խնդրեմ, գաշ դատարի հետ կվերադառնամ։Ես վերադարձա ստերուտին, որ ցանկեր կան կոմենտներ, կոնե դեսնենք ինչ կոմենտներ կան, ոչինչ լավ գրինի չզանկեք, որովհետև արդեն ինձ մի քանի նամակ եկա, որ մարդիկ կան, որոնք ուզում են շոր մի հարցով ցանկեն, նավասիկ ցանկ մունինք Գերմանիային, ողջույն ցես, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք, հրամեցեք, բարի լույս քեզ, ես շուտ բանի չնասած չեմ կարողանում, անդադ այնպես որ չի ստացվում միանալ ուղիղ եթերին, ահագի ժամանակա այս առավոտները աշխատանքի դնում, այնպես չի ստացվում, ես շաբաթ արձակուրդի մեջ համարցեցի ժամանակին միանալ, բայց ժամը 7-ին է սկսվում, ժամը 7-ին եվրոպայի ժամով, միշտ ժամը 7-ին, ժամը չի փոխվել, իսկ հայաստանի ժամով ժամը 9-ին, նրա համար այդ ցանկագը YouTube-ի մեջ, ես թվում եմ ես ուշացա արդեն, հա, որ ցանկագը միացնեք YouTube-ի այդ բանի բաժանորդակրության բաժնի մեջ, ցանկագը որ միացնեք, հա, միացած է, ինձ գալիս է, ուղղակի ես երբ որ մտնում եմ, տեսնում եմ արխիվը, ինձ թվում է ես ուշացա, հա, չէ, մենք սկիզբը ուրեմն սկսում ենք արխիվով, որպեսզի բոլորիդ հստակ լինի, ուրեմն ես միացնում եմ արխիվից, ժամը 7-ին մենք արդեն ուղիղ եթերով միանում ենք, այսինքն ժամը 9-ին Եվրոպայի, հիմա 24 ժամ ենք արխիվը ունենք, եթե արխիվը ուրեմն ցայնագրություն չէ, բայց առավոտուն մի ժամ առաջ, գես ժամ առաջ սկսում ենք արխիվը, եւ որ հասնում են ժամը 7-ին, մենք ամիջավես միանում ենք ուղիղ եթեր 100 մերով, հասկացա, հրամեց, դեր ամիջան, ես ես թեմայի հետ մի հարց ունեմ կապված, ինձ հետաքրքիր է, ինչի՞ եկեղեցին, ասենք ամուսնացող զույգերին ասում, որ պետք է առաջնահերթ քաղաքացիական գրանցում ունենա, հետո գաքի եկեղեցին, ինչի՞ համար, ասենք առաջնային եկեղեցին ինչի՞ դնում աշխարհի օրենքները, այո, հետաքրքիր է, հիմա դա ես բացադրեմ, եթե սխալ չեմ այս հարցը էլի մեզ ուղված է, բայց ամենայնիվ հարաբ հավանաբար ուղիղ եթերով չես, հիմա Եվրոպայի օրենքով գսվի, որ
Առանց քաղաքացիության ամուսնության եկեղեցին արգելված է բսակներ գադարե։ Եվ դա հասկնալի է որոշ պատճառներով, որոշ բարականերին։ Հիմա ինչ են անում, այստեղ Եվրոպայի մեջ ապրողները, որովհետև երկու կողմն էլ պետությունից նպաստ է ստանում, եւ որ այս երկուքը քաղաքացիական ամուսնություն են անում, ուրեմն ստանում են մեկ նպաստ։ Այդ առաջին նյութական մասն է։ Իսկ երկրորդը այն է, գան մտավախություններ, որ եթե քաղաքացիական ամուսնություն գնքվի, ամիջավես այն ինչ որ այր մարդունն է, նյութական իմաստով գնոջն է, այսինքն հավասարաչափ գեսը պատկանում է գնոջը, նրա համար չեն ուզում այդ քաղաքացիության այդ գաբը ընել, որպեսի բան չնեն այդ նյութական աբակայ, այսինքն դեսեք քիչ առաջվա մեր խոսքն է, չէ, որ վաղվա մասին հոգմին եք, մարդը այսօր ամուսնանում է աղջկա հետ եւ մտավախություն ունի վաղվա, ոչ թե վաղվան մասին, մտավախություն ունի 1 տարի, 5 տարի, 10 տարի հետո, եթե խնդիրներ եղան եւ եթե ինքը ուզեց բաժանվել իր գնոջից, այդ ամեն ինչ որ ունի գեսը գնում է գնոջը, դեսեք մարդը այդ մասին է մտածում։ Բայց քանի որ այս մասին խոսեցանք, ես ուզում եմ, որ մեր եվրոպաբնակ, մեր հայերին ասեմ, եթե քաղաքացիական ամուսնություն գնքելու ծեր մտավախությունները այս են, ուրեմն անոնց լուծումը գա։ Հիմա լավ է, որ ես այս թեմայի իրավունքը ուզում եմ դալ, որովհետև իսկապես շատ կարևոր է։ Այդ լուծումը ինչ է, որ գնում եք դուք նոտարիոսի մոտ, որովհետև այդ քաղաքացիական ամուսնությունը գնքեք, այնտեղ կարող եք նշել, որ ամեն մեկուն իրավունքը իրն է, այսինքն հավասարություն չկա ֆինանսական այդ բաների մեջ, այսինքն ով որ ինչ ունի, մնում է նրան ամուսնալուծումից հետո կամ բաժանվելուց հետո, եթե աստված մի արաս։ Հիմա սա խնդիրներ են, պատճառներ են, մեկն է, որ մարդիկ չեն ուզում քաղաքացիական ամուսնություն անեն և ուզում են եկեղեցիական։ Հիմա քաղաքացիական ամուսնությունը ոչ մի բանով չի խանգարում խորքի մեջ, բացի նյութական, եթե մոռանանք։ Հիմա նա եւ եկեղեցականը որն է կարևորը, անշուշտ է եկեղեցական ամուսնությունը մեզ համար առաջնայինն է, եթե քաղաքացիական, այսինքն մենք պետք է օրենքները բահենք, չէ՞, պետք է հնազանդվենք օրենքներին, երկրի օրենքներին, այնպես որ ինչ արգելքը, որ զույգը գնա քաղաքացիական ամուսնություն գնքե, բայց իրար հետ չհարաբերվեն մինչև եկեղեցական ամուսնությունը, որովհետև դա է առաջնահերթայինը, այնպես որ այնտեղ որևէ մեկ խնդիր չեմ տեսնում, բայց կան բացառիկ բարականեր, որ մի զույգ, որ ապրում է Եվրոպայում եւ իրենք գեցություն չունեն, եւ եթե գեցություն չունեն կամ քաղաքացիություն չունեն, իրենք այդ քաղաքացիական ամուսնությունը չեն կարող գնքել, որովհետեւ նրա համար պետք է դու օրինավոր գրանցում ունենաս։ Լավ, այս զույգը ուրեմն ցիգյանս պիտի բաժվի, որովհետեւ ինքը գեցության իրավունք չունի, քաղաքացիության իրավունք չունի, այդ բարականերին մենք բսակում ենք, եթե երկուսից մեկ կողմը դուխ չունի գեցության եւ չի կարող քաղաքացիական ամուսնություն գնքել, այդ բարակային մենք բսակում ենք եւ ստանցնում ենք այդ ռիսկը, եւ ցեզ ասեմ, որ ռիսկը քիչ բան չէ, եթե կահանան դատաբարդվի կամ եթե մատնվի, որ ինքը եկեղեցական բսակ է կատարել առանց քաղաքացիական ամուսնության, կոնե այստեղ եւ Բելգիայի մեջ 7500 եվրո բան պիտի դա, դուրք պիտի դա, բադիժ պիտի դա, եւ նաեւ դատաբարդված է մինչեւ 6 ամիս բանդարգության։ Դեսեք այդքան խիստ։ Լավ, Միրան ջան, հասկանում եմ, ասենք Եվրոպայում, ենթադրենք Եվրոպայում այս ձևը հասկանալի է, լավ։ Ուղղակի ես մի բանը ուզում ասել, այսինքն քաղաքացիական գրանցումը եւ նույնպես պայմանագիրը իրանց մեջ նաեւ ներառում են, որ ցանկացած կողմ կարա ցանկացած ժամանակ բաժանության դիմում տա։
ցանկացած ժամանակ, առանց որևէ դավաճանության, առանց որևէ ինչ-որ քտրի։ Այո, բայց համացայնությամբ, համացայնությամբ։ Այսինքն այդքան հեշտ չէ։ Ուզում եմ հասկանալ, եկեղեցին, եկեղեցին, երբ որ ասում առաջնահերթ դա, շահագրգռվում նաև եկեղեցին համաձայնա այդ օրենքներին։ Այդ կամ ենք ընդհանրապես քննարկենք այդ օրենքները եւ ընդհանրապես չընդունենք այդ դուքը։ Նայեցեք, դա բարձրավես օրինաբահության համար եմ ասում, քանի որ օրենքը այսպես է, մենք պետք է հարգենք օրենքը, բայց եկեղեցին նա չի ընդունում որպես օրինական ամուսնություն, ոչ։ Այդ գաբով քաղաքացիական ամուսնությամբ դուդագավին շինության մեջ ես, այդ երբեք բան չի նշանակում, եկեղեցականը առաջնահերթին է։ Հա, որովհետև երբ որ ամուսնանում են քաղաքացիական ամուսնությունը լինում, երբ որ ինչ-որ կոմերս մեկը չի տակցելով, ասենք ենթադրենք կոմերս մեկը եկեղեցու կապված է ու հասկանում է, որ բաժանությունը դա մեծ մեղք է, իսկ մյուս կողմը ենթադրենք դա չի հասկանում ու դիմում է բաժանության, ու խոսքը Եվրոպայի մասին է նաև, այստեղ մարդիկ դիմում են փաստաբանի, ու փաստաբանը սկսում է ամեն ինչ անել, որ նա քանդի, այսինքն ամեն ինչ անում է նրա համար, որ իր մանդատի շահերը պաշտպանի։ Բնականաբար, փող պիտի աշխատի, չէ՞։ Դա տանում է ավելի մեծ խնդիրների, այսինքն կրակի վրա ավելի մեծ յուղ է տեսնում, ավելի շատ կրակ ավելի ապրոցավան։ Իսկ երբ որ այս քաղաքացիական ընդհանրապես հանենք, մարդիկ մենակ եկեղեցական ամուսնությամբ ամուսնանան, գնան ինստինքյան բաժանության դեպքում, կգնան քահանայի մոտ, ու քահանան կսկսի բացատրել, որ դա մեղք ու չի կարելի։ Չգիտեմ, ես այդպես եմ գործում։ Սիրելիս, պետք է պահվի, բայց հա։ Սիրելիս, նույնիսկ բզագատրության համար չեն գալիս քահանայի մոտ, էլ ուր մնաց բաժանման բարակային քահանայի մոտ։ Դուք չմտածեք, որ եթե խոսքը Եվրոպայի մասին է, դուք չգարձեք, որ բոլոր զույգերը գալիս են քահանայի մոտ բսակվելու։ Ափսոս, այդպես չէ։ Ես անցյալից ես պատմեցի, մի հատ բսակատրություն ունեի, եւ որովհետեւ ուշացան, ես թողեցի քնացի, որովհետեւ ուրիշ արարողություն ունեի, այդ մարդիկը իրենց համար աղոթել քնացել են, երկրորդ օր ես զանգեցի, ասեցի՝ եկեք մի դեղ եկեք, ցես բսակեմ։ Ասեցին՝ չէ, դեր այր, արդեն մենք բսակվեցի։ Ոնց բսակվել։ Ասեցի՝ մենք մեր աղոթքը արեցինք։ Ինչ աղոթ կարեցիք։ Աղոթել են, հայր մեր են ասել, երևի ինչ են ասել, ես չգիտեմ։ Այդ հետաքրքրական է, ես մի հատ այդ վիդեոն պիտի բահանչեմ, կոնե դեսեմ, դեսնեմ հələ ինչ են արել։ Եվ մարդիկ ասում են, մենք բսակվեցինք։ Օրինակ դուք մի անգամ ասեցիք, որ բաղկի շրջանում չի կարելի ամուսնանալ, ես ճիշտ ասած չգիտեի։ Այո, չի կարելի, այո։ Դա կարելի է միայն Հայաստանում։ Դե եթե չի կարելի, չի կարելի, ես չեմ կարծում Հայաստանը։ Չէ, Հայաստանում անում են, մեծ բաղկի ժամանակ բսակատրություններ անում են, բայց կանոնապես, եկեղեցու կանոնը ասում է, մեծ բաղկի, մանավանդ մեծ բաղկի շրջանին արգելված է բսակատրություն անել։ Այդպես դերակցությունները շատ կարևոր են, իստիկո պետք է ունենան, հատկապես այդ քարնանային եղանակներին ամուսնությունները շատ են լինում, ու հատկապես ընկնում այդ բաղկի շրջանում, իստվում այդ կարևոր հարցը։ Նայեցեք, ժողովուրդը մեծ բաղկին ամուսնանում է, բայց մայիսին չեն ամուսնանում։ Ասում եմ, ինչու մայիսին չեք ամուսնանում, ասում է, չէ, դեր այր, մեր մոտ ասում եմ, որ մայիս-վայիս, այսին ովքեր ամուսնանում են մայիսին, դժբախտություն են ունենում, իսկ ովքեր ամուսնանում են մեծ բախքին, ինչ են ունենում, օրհնություն են ունենում, չգիտեմ։ Շնորհակալ եմ դեր այր ջան, շատ չխոսեմ, շատ չծպաղեցնեմ, ընտրեմ, շնորհակալ եմ հարցի պատասխանի համար, դրաժեք բավարարված են ձեր պատասխանից, չնայած հասկացա, որ դուք էլ եք կողմ, որ այդ ամեն ինչը այդպես լինի, այսինքն առաջնային եկեղեցին լինի, բայց ցավոք սրտի ստիպում են դες պետական։ Այսինքն խնդիր չկա, խնդիր չկա, այսինքն թող քաղաքացիական այդ ամուսնությունը լինի, պրոբլեմ չկա, բայց այդ չի նշանակում, որ դու բսակվեցիր, դու պիտի գնաս եկեղեցի։
չի խանգարի մեզ քաղաքացիական ամուսնությունը մեզ չի խանգարի այդ որովհետև թուղթ է երկուքի միջև գրանցված կոնտրակտ է ես այդ մեզ չի խանգարի այսին մեղ չի նա անելը չանելն էլ մեղ չի մի քիչ անհնազանդություն գլինի օրենքներին որոնք մեր օրենքների հետ չեն բռնում բայց մեղ չի անելը այո, այո, գարկ մի եկեղեցիներ շատ խիստ են այդ ուղությամբ, այսն ասում են, եթե քաղաքացիական ամուսնություն չունես, ես մի անգամ այդ ասորիների առաջնորդի հետ խոսեցի, ասի, ինչի է կարկիլու, մարդը գալիս է ինձ, ամեն թուղթերը ունի, ինքը ազատ է, ինքը եկեղեցեր, եկեղեցու, ապար եկեղեցու, հետևորդ է, ինչու՞ չեք բսակում, ասում է դեր այսպես է օրենքը, լավ ասում եմ, թույլ տվեք, ես բսակեմ, չէ ասում է, օրինակ հաղթություն է, լավ, լավ, այս մարդը ինչ թողանի, չի կարող բսակվել, թուղթ գրանցում չունի, այո, հասկանում եմ, բայց սրանք բացառություններ են խորքի մեջ, այո, այո, Եղավ, ոպիս հաչողություն կեզ, հաչողություն, մերսի, ոպիս, մերսի, միատ էլ զանք ունենք, մեր ժամանակ այսօր շատ անցավ, բայց երկու զանք ունեմ, մի հատ զանքը վիդի արնեմ, Ողջույն ձեզ, բարի լույս, դուք ուղիղ եթերով եք։ Օրհնեցեք Տերայր։ Աստված օրհնե, բահե և բահբանեք ես։ Բարի ողջույն բոլոր քույրերին և եղբայրներին։ Ողջերը օրհնի և օրհնյալ որ պարգևի բոլորիս։ Բոլորիս։ Փառք Աստծո իր նախախնամության համար։ Խոսեցիք Աստծո նախախնամությունից սկզբից, որ Աստված նախախնամում է բոլորիս, նախախնամել և նախախնամում է։ Եթե նախախնամած չլիներ, այսքան մարդիկ Աստծո խոսքը չէինք փնտրի։ Բայց Աստծո սերը չի ավարտվում, Աստծո սերը հավիտենական է, Աստծո սերը փրկարար է և իր նախախնամյալ սիրով մարդում տրված հավիտենական կյանք կանչող Աստված իր նախախնամությամբ հավաքվածներիս տալիս է օրհնություն։ Եվ եթե մենք օրհնությունը չենք վերցնում, ունենք պատիժներ, լեցուն։ Այդպես է, թե չէ Տեր Հայրջան։ Անշուշտ, անշուշտ, Երանի թե հնազանդվեինք Աստծո խոսքին, ինչպես օրենքներին, օրենքը փրկության չի տանում, բայց Աստծո խոսքին հնազանդվողը, որ Քրիստոս եկավ մեզ սովորեցնելու, տանում է հավիտենական կյանքի ու փրկության Աստծո խոսքին հնազանդվելը։ Ամեն։ Ուստի եկեք սովորենք, ինչպես դուք սովորեցնում եք Աստծո խոսքը, և մեր շատ սիրելի սուրբերը, որոնք Քրիստոսի կողմից դրվեցին, Սուրբ Պողոսը և Պետրոսը, ես ուզում եմ այսօր Սուրբ Պետրոսի առաջի թղթի 5-րդ գլխում ասում է, Աստված հակառակ է ամբարտավաններին, իսկ խոնարհներին շնոր է տալիս, Աստծո խոսքը միշտ ստույգ է, անփոփոխ է, խոնարհներին շնոր է տալիս ամբարտավաններին, ովքեր Աստծո խոսքը չեն պահում, չեն հնազանդվում, ինչպես օրենքն է պատժում աշխարհի օրենքին չհնազանդվողը, արդար դատավորը ավելի մեծ պատիժ ունի, դա էլ բոլորս գիտենք։ Հիմա ասում եմ, միայն խոնարհներին է շնոր տալիս, խոնարհվեցեք հզոր ձեռքի տակ, որպեսզի ժամանակին ձեզ բարձրացնի, ձեր բոլոր հոգսերը նրա վրա դրեցեք, նա է, որ պիտի հոգա ձեր համար։ Եթե մենք մեր հոգսը վերցնում ենք մեր վրա, և պաշտպաններ ենք բռնում մեզ, մենք Աստծո նախախնամյալ, նախախնամությունից դուրս ենք գալի, այդպես է, թե չէ Տեր Հայրջան։ Լսում եմ, երբ որ ցեն չեմ հանում, ուրեմն համացայն եմ։ Հա, ուրեմն մեզ շարունակում է, ասում է, դրա համար արթուն եղեք, աղոթեցեք, որովհետև ոսոխը Սատանան արյուծի պես է մրնչում, շրջում է, փնտրում է ում կուլտա,
Դիմադրեցեք այդ սատանային։ Սատանը կհեռանա ձեզանից։ Մերձեցեք Աստծուն։ Նա կմոտենա ձեզ, կմերձենա ձեզ։ Մեր նպատակը Աստծո հետ մերձենալն է։ Աստծո խոսքին հնազանդվելով, որ դուք փառք Աստծո, շնորհակալություն իր նախախնամության համար, գողություն ու փառք, որ ձեր միջոցով Աստծո խոսքը հասավ մեզ, զինեցիք մեզ, որպես երկսայրի սուր տվեցիք մեր ձեռքը պայքարելու չարի դեմ։ Ամեն։ Սովորենք հրաժարվել մեր անձից, սովորենք հրաժարվել մեր եսից, հնազանդվենք Աստծո խոսքին, որպեսի մենք ինքներս մեր ազատ կամքով, մեր անձնասիրությամբ, մեր բանտի ճաղերը ավելի չամրացնենք, եթե մենք չխոնարվենք Աստծո հզոր ձեռքի տակ, որևէ մեկը մարդ արարածից առաջի բաժնի մեջ ասեցիք, մարդ ոչ մեկս չկա, որ չենք մեղանչում, միայն չմեղանչողը Քրիստոս է, որ մեզ կանչում է հավիտենական փառքին։ Ամեն։ Չխոնարվենք, չենք կարող հասնել դրան։ Շնորհակալություն։ Ինքն է, որ պիտի զորացնի, թող Տերը զորացնի ամենքիս, Տեր հրճան և առաջնորդի։ Ամեն։ Ուրջ առաջնորդություն խնդրենք, Քրիստոս գլուխն է, մենք մարմնի անդամները։ Ամեն, ամեն։ Տերը ողորմ։ Աստված չարը մեզ հերացնե, չարեն, և մեզ դա իմաստություն և հավատք, որպեսի կարողանանք չարը իր խորհուրդներով, իր մտքերով մեր մեջ են վանենք, և միայն կարողանանք կետրոանալ Աստծո օրենքին։ Արթուն եղեք, որովհետև արյուծի նման եմ մռնչում։ Ամեն վարկյան ես պիտի ամբողջ խմբից խնդրեմ, որ Տեր Արմենին խնդրի, որովհետև հոգևոր հայրը ավելի մեծ հարվածների տակ է։ Ձեր աղոթներով ամեն ինչ լավ կլինի։ Տեր Արմենի համար աղոթենք, եկեք բոլորս Տեր Արմենի համար աղոթենք, որովհետև Տեր Արմենը ավելի մեծ հարվածների տակ է։ Շնորհակալ։ Աղոթենք Տեր Արմենի համար, խնդրում եմ։ Շատ շնորհակալ։ Շնորհակալություն ձեզ, Աստված օրհնեց իր սիրտի մեջ։ Օրհնեցեք։ Աստված օրհնեց։ Ես ուզում էի մի քանի կոմենտներ էլ գարտամ, այդ ժամանակներ շատ անցավ սիրեներ, և ես տագավին մի քանի զանգեր գան, որոնց խոստացել եմ, որ պիտի հետ զանգեմ, պետք է նրանց հետ էլ խոսեմ, այնպես որ ներողամիտ գտնվեցեք մույս գրողները և մույս զանգողներուն, ետ պիտի չզանգեմ։ Բարի օր գմախտեմ բոլորիդ, վաղը շաբաթ օր է, և մեր գլոր սեղանի օր է, ես պիտի տեսնեմ, թե ինչ թեմա պիտի ընտրեմ ձեզի համար, և այդ թեմայի շուրջ ինչ պիտի խոսինք, բայց նախորոք ես իվենտը կպատրաստեմ, և ձեզի կդեղեկացնեմ։ Բարք ես ձեր Աստված մեր, Սուրբ Խաչիրս Աղաչեսուք ձեր, Զիսովավ պրգես ես մեզի մեղաց, և գեցուս ես շնորի ողորմության իրո, ամենագալ դեր Աստված մեր գեցու է ողորմիա, դեր ողորմիա, դեր ողորմիա, դեր ողորմիա, բահբանի չև հույս հավատացյալներդ Քրիստոս մեր Աստված բահե բահբան է մեզ, բահե Արժանիրը կոհության պարավոյլու կեզի հորդ և սուրպոքիտ էտ միասին, այժմ և մի իշտիվավիդյան սավիդենից ամեն, որդնեցից զդեր համենայն ժամ, որդնություն նորայի պերանիմ, որդնյան լինեք սուրպոքի շնորկներով, երտակ խաղությամ� և չմորնակ աղոթել նաև դգարիս համար։ Մինչ վաղը տեսնվելու հույսով կողջունեմ ձեզ բոլորին։